Եթե մենք կարծենք, որ չի ունենա, չենք կազմակերպի, իհարկե կունենա։ Արդեն տեսնում եք ստորագրահավաքը, բավականին արագ տեմպերով ընթանում է, իսկ սա քաղաքի միայն մեկ անկյունն է, և ես կարծում եմ, որ այսպես կոչված ներքաղաքական քննարկման ընթացքում մենք կարողանանք արթնացնել մեր ժողովրդի զգայարանները։ Իսկ այն, որ ասում են Նալբանդյանը այս դռնով դուրս չի գալիս, չի մտնում, դրա է։ Հիմա գիտեք ինչ, մի գեղեցիկ որ կարող է այնպես ստացվել, որ շենքը շրջապատված լինի բոլոր կողմերից, իսկ ես վստահ չեմ, որ այստեղ կա ուղաթիր նստացնելու հնարավորություն, այնպես որ սեփական ժողովրդի հետ առնչվելը մեր նախարարների համար անխուսափելի է, առավել ևս այսօր հարցպատասխանի օր է խորհրդարանում և նախարարը պետք է որ այնտեղ լինի։ Չէ, մենք այդ կոչը արել ենք մի քանի անգամ օրվա ընթացքում Նալբանդյան հեռացի, ոչ թուրքական պահանջներին, բայց էլ եմ կրկնում, պարոն Նալբանդյանը այս մուտքով բոլոր փոխնախարարներին տեսանք, վարչության պետերին տեսանք, աշխատակազմի աշխատակիցներին, բայց ինքը այս մուտքով ոչ դուրս եկավ, ոչ ներս մտավ, չգիտենք պատճառը որն է։ Դեպետ ասում նաև, որ մենք միայն իր հրաժարականն ենք պահանջելու, մի կոչ ենք անելու իր ներկայությամբ, ուրիշ ոչ մի բան չենք անելու։